սիրելի հայնակիցներ, բարև ձեզ սիրելի երևանցիներ, Երևանի հյուրեր։ Մի փոքր ուզում եմ խոսել տրանսպորտային համակարգի մասին։ Գիտեմ, որ նյարդայնացած եք այս քանի օրը այս տրանսպորտային կոլապսի պատճառով, դա տեղի ունեցել, քանի որ քաղաքային իշխանությունները պատկերացում չունեն, ինչպես ճիշտ կազմակերպել այս ամենը, բայց սա խնդիրների միայն սկիզբն է։ Ամենալուրջ խնդիրները դեռ առջևում են, որոնք կսկսեն հունվարի 1-ից։ Ինչու? Որովհետև հունվարի 1-ից քաղաքային իշխանությունը որոշել է տրանսպորտի գները թանկացնել։ Իհարկե, իրենք սրա մասին չեն խոսում, քողարկել են այս ամեն ինչը բարելավումների այդ անվան տակ, բայց ես ուզում եմ ասեմ, թե ինչքանով կթանկանան տոմսերը։ Հունվարի 1-ից 1 տոմսի համար մենք պետք է վճարենք 300 դրամ, 100 դրամի փոխարեն։ Եթե ամսական փաթեթն են գնում, օրինակ, հա, դա կարժենա 9000 դրամ։ Այսինքն, եթե ընտանիքում 4 հոգի են եւ 4-ն էլ օգտվում են տրանսպորտից, եթե առնեն այս ամսական փաթեթը, դա կլինի 36000 դրամ, որը հենց ամսվա սկզբից մարդիկ պետք է տան։ Սա անընդունելի է, քանի որ տրանսպորտային համակարգից օգտվում են բացառապես այն մարդիկ, ովքեր այլ հնարավորություններ չունեն, որովհետեւ մի փոքր ավելի ֆինանսական լավ վիճակում գտնվող մարդիկ օգտվում են իրեն սեփական ավտոմեքենաներից կամ տաքսիներից, իսկ տրանսպորտից օգտվում են այն մարդիկ, որոնք ստիպված են, ուղղակի այլ տարբերակ չունեն, որպեսզի գնան աշխատանքի եւ աշխատանքից գան տուն, կամ երեխաներին տանեն դպրոց, դասի գնան ուսանողները կամ կան հակառակը, հա, աշխատանքից տուն կամ դասից տուն։ Նույնիսկ կրկնվում, սա ինձ համար անընդունելի է, եւ ես կարծում եմ, որ մենք ամեն ինչ պետք է անենք, որ սա տեղի չունենա, եւ հենց դրա համար վաղվանից մենք ստորագրահավաք ենք սկսում, որպեսի ցույց տանք, որ մեր ժողովուրդը դեմ է այս որոշմանը։ Ինչու ստորագրահավաք, որովհետեւ մենք որպես ապականո անդամներ տարվա սկզբից պայքարել ենք այս ամեն ինչի դեմ, բայց քաղաքային իշխանությունները այդպես էլ մեզ չլսեցին, մեր հորդորներին, մեր խնդրակներին ընդհանրապես անկարճալուր չեղան եւ դակեցին այդ իրենց որոշումը։ Իմիջիալես որոշում կա ավականը, որ հունվարի 1-ից արդեն տանկացումները լինելու են, եւ մնացել է մի տարբերակը, այսպես ասած, ինչպես մենք ասում ենք մեր նախընտրական քարոզի ժամանակ, ուղիղ ժողովրդավարություն, այսինքն մնացել է մի տարբերակ, որ ժողովուրդը ուղիղ կերպով հրահանգ տա իշխանություններին, որ դեմ է այս ամեն ինչին։ Հենց դրա համար մենք վաղվանից կսկսենք ստորագրավակ, ժողովուրդը կստորագրի, մենք ունենանք վստահ, որ բազմահազարանոց կամ տասնյակ հազարավոր քաղաքացիներ կստորագրեն այս պահանջը, որպեսի 1 տոմսը լինի 100 դրամ։ Այսինքն, գաղափարը հետևյալն է. ի՞նչ փաթեթներ առաջարկում են իրենք, ամսական, տարեկան, երամսյակ, չգիտեմ, 6 ամիսը 1, թող մնան, խնդիր չկա, բայց այդ ամեն ինչին պետք է ավելանա եւս 1 փաթեթ, որ մի ուղևորությունը պետք է արժենա 100 դրամ։ Սա է մեր պահանջը, եւ վաղվանից ստորագրահավաքը հենց այդ առումով կլինի։ Երբ որ կհավաքենք այդ տասնյակ հազարավոր ստորագրությունները, մենք տարվա վերջին, ամենավերջին հավաքանու նիստին կտանենք այս ստորագրությունները, կդնենք քաղաքային իշխանությունների դիմաց, եւ իրենք արդեն պարտավոր կլինեն կատարել ժողովրդի կամքը, որովհետեւ չէ որ իրենք են ասել, ասեք անենք, եւ ժողովուրդը պետք է ասի, եւ իրենք պետք է անեն։ Մենք արդեն մուտք ենք արել որպես ավականու անդամներ ավականու որոշման փոփոխություն, այսինքն այն որոշումը, որ իրենք արդեն դակել են, որ հունվարի 1-ից թանկանում են տոմսերը, մենք փոփոխություն ենք մուտք արել, որը նախատեսում է հետևյալը, այսինքն բոլոր այն փաթեթները, որ իրենք նախատեսում են, մնում են, եթե իրենք ասում են դա շատ լավ փաթեթներ է, ընդդիր ժողովուրդը կուզի օգտվել, խնդրեմ թող մնա, ով ուզում է թող օգտվել, բայց իրական արդեն ժողովրդի համար մենք ավելացել ենք եւս մեկ կետ, որ մի ուղևորությունը կարժենա 100 դրամ, դրանով իսկ ապահովելով բոլոր այն մարդկանց երթևեկությունը, որոնք իսկապես լրջագույն խնդիրներ ունեն, չեն կարողանա այս թանկացումից հետո ուղղակի գնալ աշխատանքի, գալ տուն եւ այլն։ Վաղվանից կսկսենք մեր պրոցեսը, խնդրում եմ բոլորին, ովքեր մտահոգ են այս ամեն ինչով միանալ մեզ, աջակցության համար, կմիանալու համար, առաջարկների համար կարող եք զանգել 094-19-99-55 հեռախոսահամարով կամ երեկոյան ժամերին մոտենալ Տիգրան Մեծ 61 հասցեով, որտեղ կգտնվի մեր շտաբը։ Կարծում եմ, որ մենք այս անգամ էլ կապացուցենք իշխանություններին, ոնց որ 10-ը քանի տարի առաջ, 12-13 թվականին ապացուցեցինք, որ երբ որ ժողովուրդը
կանգնում է բոլորը ոտքի, իրենք չեն կարող ոչ մի բան անել։ Այս անգամ եւս մենք կապացուցենք, երբ որ ժողովուրդը միամուր ձևով կողքի կանգնած մի պանջ է ներկայացնում, իշխանությունները ինչ էլ ուզեն անեն, չեն կարող դա չկատարել։ Ստիպված կլինեն կատարել մեր պանջը։ Լավ եղեք, Աստված բոլորիս պահպանի։